Ադրբեջանը պարզ գիտենք, որ դա բանով նպատակային ստեղծված պետություն էր։ Այո, նպատակային հավաքական պետություն էր։ Ոնց որ եւ Ամերիկան։ Դա այդեղ ազգային բան չէ, այնտեղ հնդկացիներն են եւ վերջացավ դրանով։ Հիմա սա նախագիծ էր։ Վերջերս էլ պարզվեց, որ այս Ադրբեջանը ստեղծվել է նրա համար, որ ապագա Թուրանի կենտրոնն է լինելու Բաքուն։ Ապագա Թուրանի, եւ սա ստեղծվել է ռուսների կողմից, ցարական Ռուսաստանի հələ այդ ագենտուրայի կողմից։ Եվ նաեւ Իրանի դեմ է, այսինքն եւ հայերին ճնշելու եւ վրացնում եւ Իրանի անունն էլ դրել են։ Եվ Թուրանի կենտրոն որպես պետք է լինի։ Ինչքան էլ Թուրքիան բանան, բայց այս ծրագիրը եղել է եւ կա։ Դրա համար սենց սրբորեն պաշտպանում են Ադրբեջանին, թե Թուրքիան, թե Ռուսաստանը, այսինքն Ադրբեջանը նրանց արտաամուսնական ծնունդն է, հա։ Եվ այդ նախագիծը դեռ շարունակվում է, եւ ըստ երևույթին ոչ միայն իրանց կողմից, արդեն պարզ երևում է, չէ՞, նաեւ ովքեր են դրան լուրջ սպասարկում։ Եվ մեր գերխնդիրն է ամեն բան անել, որպեսզի վիժեցնել այդ նախագծի մեջ մեր կործանումը։ Վիժեցնել, նախ վիժեցնել, հետո կարող ենք արդեն ոտքի կանգնել եւ արդեն բան փոխել։ Իսկ փոխել մենք կարող ենք, այնպես չի, որ ոնց պլանավորեն, այնպես կպտի գնա։ Բա կամքը ո՞րն է։ Չէ՞, տեսած կլինես մեկ-մեկ այդ բանով YouTube-ում ինչ որ փոքրիկ պատկերներ ա լինում, որ ասենք մի փոքրիկ բանը, գառնուկը ոնց է քյալը տալիս կովի հետ, գոմեշի հետ, հա, եւ վերջապես գոմեշը ընկրկում է։ Սա կա, կյանքում կա, կյանքում նմուշները կան։ Այստեղ զուտ մեր որոշում կայացնելն ա, որ մենք կարող ենք, որ մենք ունակ ենք եւ կհաջողենք։ Եթե այս բանը մենք կարողանանք գիտակցենք, մենք սարեր շոր կտանք։ Ոչ Թուրքիան մեզ բան կլինի, այդքան վախենալու կլինի, ոչ էլ էս ադրբեջանական էս փնթի բանակը, որ մեզ մատուցում են որպես մարսկոյ կոճիկներ, չգիտեմ ինչեր։ Չէ, այդպես չի, հեչ այդպես չի, դա մեզ ներշնչել են, այդպես ներշնչել են, եւ մեր վախվորած քաղաքականությունը, մեր չգիտեմ զիջողական քաղաքականությունը այս ժողովրդի մոտ առաջացրել է այդ վախը, որ օհո, չգիտեմ ինչա։ Չէ, այդպես չի, այդպես չի։ Բայց ո՞նց անենք այս ժողովուրդ, ո՞նց անենք, որ մենք իրար հասկանանք։ Մենք տեր ենք լինելու մեր երկրին, թե՞ չէ։ Մենք դա գիտակցելու ենք, թե՞ չէ, որ դա մեզանից է կախված, միայն մեզանից։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։